անվճար կոլոնոսկոպիա եւ գաստրոսկոպիայի հետազոտություն, ինչպես նաեւ վիրահատությունները։ Հաշվի առնելով, որ մենք այս հիվանդությամբ ունենք արդեն 65 պլյուս տարեկան բոլոր ՀՀ քաղաքացիների անվճար ինչպես հետազոտությունը, այդպես էլ վիրահատությունները, խորհուրդ եմ տալիս բոլորը անխտիր, ով ունի գանգատներ ստամոքսահարքային տրակտում, պարտադիր դիմել եւ ստանալ այս հետազոտությունները։ Արտասահմանում, Եվրոպայում, Ամերիկայում, Կանադայում, տարբեր երկրներում մոտավորապես 50, 55, 60 տարեկանից սկսած այս հետազոտությունները կատարում են անվճար, ինչու որովհետեւ սկզբնական փուլերում, երբ հայտնաբերվում է ընդամենը պոլիպ, այս պոլիպի մակարդակում կարելի է կատարել փոքր միջամտություն, վիրահատություն, պոլիպի հեռացում եւ պացիենտը նույն օրը գնում է տուն։ Հակառակ դեպքում, երբ որ պոլիպները երկար մնում են, վերածվում են ուռուցքի։ Դրա համար այս ամեն ինչը հաշվի առնելով պետք է կատարել նախնապես շուտ հետազոտություն, հայտնաբերման դեպքում հեռացում եւ առողջացում։ Առողջ եղեք, ուղղակի ժամանակին դիմեք մասնագետներին եւ օգտվելով այս առիթից ստացեք համապատասխան բուժում հնարավորինս շուտ։ Առողջ եղեք։